Սևանի ափին շարունակվում է Սևան Ստարտափ Սամիթ 2024-ը, որի շրջանակում արդեն երկրորդ օրն է ընթանում է էներգետիկ անցման ու ձեռներեցության համաժողովը, որի կազմակերպիչը իդեպ Շտիգեն գրուպն է։ Համաժողովի այսօրվա թեմաներից մեկը իմոբիլիթին է, քաոտիկ զարգացումն ընդդեմ կանոնավորին։ Ափամերձ տաղավարում այսօր հյուրս Անդրոն ընկերության տնօրեն Արտյոմ Պետրոսյանն է։ Իդեպ Անդրոն ընկերությունը Շտիգենի մաս է կազմում։ Պարոն Պետրոսյան, առաջին հարցը, Հայաստանում զարգացումը քաոտիկ է, թե կանոնավոր։ Կարող եմ խոսել իրավիճակից, իրավիճակը այսօր իրոք քաոտիկ է, բայց բնականաբար եթե խոսում ենք զարգացումից, մեր նպատակն է, որ այդ ամենը տեղի ունենա կանոնավորված, նպատակասլաց եւ տեսլականի հիմքով։ Այսինքն խնդիրն այն է, որ անցումը դասական իմոբիլիթին, այն իմոբիլիթին, որը մենք հասկանում ենք մասնագիտորեն, այն ինչ է դա նշանակում, այսինքն էլեկտրական եւ առաջին հերթին այլետրանքային աղբյուրների ստացած էլեկտրականությունից սնվող տրանսպորտային միջոցների լայնածավալ կիրառումը առօրյայում, ոչ ոչ միայն մարդկանց, այլև բեռների տեղափոխման մասին է, պետք է ունենա հստակ տեսլական, թե կազմակերպչական տեսանկյունից, թե տնտեսական ազդեցության, թե անվտանգային տեսանկյունից։ Նպատակը այս համաժողովի նաև հենց դա է, որ բարձրացնենք այն հարցերը, որոնք հուզում են ոլորտի տարբեր մասերում գտնվող եւ ինչ որ տարբեր ֆունկցիաներ իրականացնող կազմակերպություն, լինի պետական գերատեսչություն, լինի փորձագիտական համայնք, լինի այդ բոլորի ձայնը հնչեցնենք եւ դրա հիման վրա ստեղծենք այն իրական պատկերը, նախ ագնահատենք պատկերը, այն ինչ որ հիմա ունենք եւ ստեղծենք այն տեսլականը կամ ճանապարհային քարտեզը, որով կհասնենք այդ իմ նշած տեսլականին։ Զարգացման ինչ տեմպեր ունի ոլորտը։ Եթե խոսում ենք ոլորտի ընդհանուր զարգացվածության մասին, ապա դեռ շատ անելիք կա, բայց նաեւ նկատել են որոշակի ակնհայտ նվաճումներ, ասեմ, կամ գոնե զարգացումներ, որոնք կարծում եմ ցանկացած մեկը, որը այսօր նույն Հայաստանում, նույն Երևանի փողոցներում քայլում է, առնվազն տեսնում է էլեկտրական ավտոմեքենաների թվի աճը, կամ գոնե էլեկտրական լիցքավորման այդ կայանների թվի աճը, որոնք բնականաբար մեկը մյուսի հետ փոխկապակցված երևույթներ են, բայց հասկանալ, որ իմոբիլիթին, ինչպես նշեցի, շատ ավելի համապարփակ գաղափար է եւ այդ երկու գործոնը ընդհանրապես դրա երկու մասն են կազմում, կարևոր, հիմնարար, բայց ոչ բավարար, որպեսզի մենք խոսենք, որ իմոբիլիթին մեծ մոտ տեղի ունեցել եւ զարգացել է եւ արդեն կայացած է, որովհետեւ այս հատվածում մենք պետք է դիտարկենք բոլոր հնարավոր կոմպոնենտները, սկսած ձեռներեցության հատվածից, այսինքն որքան են տնտեսվարողները կամ ձեռներեցները կամ ստարտափերը, քան որ մենք այժմ հենց այդ ստարտափ սամիթում են գտնվում, որքան են այդ նորաստեղ կամ նոր գաղափարներ ունեցող մարդիկ հետաքրքրված իմոբիլիթիում նոր խոսք ասելու կամ նոր ինչ-որ խնդիրներ բացահայտելու եւ այդ բացահայտումները հիմա վրա ինչ-որ լուծումներ առաջարկելու։ Այդ առումով դեռ շատ բան կա անելու և համոզված եմ, որ ճիշտ մոտեցման դեպքում, մի համուրժերը ճիշտ ուղղությամբ ներդնելու պարագայում մենք կարող ենք իմոբիլիթին Հայաստանում իրոք զարգացնել եւ շատ արագ եւ հասնել այն մակարդակի, որը թույլ կտա խոսել առաջատարի դիրքերից։ Շարունակելով ձեր այս պատասխանից փոխող հարցը, Հայաստանը թվում է, թե ամեն երկրորդը կամ երրորդը էլեկտրական մեքենա է վարում։ Սա արդյոք խոսում է, որ մեր հասարակությունը հետս հետ է սկսում է վստահել էլեկտրական մեքենաներին։ Իրականում էլեկտրական ավտոմեքենաների թիվը եւ մասնաբաժինը ընդհանուր ավտոպարկի մեջ այդքան էլ մեծ չէ, տոկոսային առումով դեռևս դեռ շատ բան կանելու, որպեսզի անցումը մենք կայացած համարենք, եւ ինչպես քննարկեցինք մեր պանելային այդ քննարկման ժամանակ, կա ազգային ռազմավարություն էլեկտրական անցման, իմոբիլիթիի զարգացման, որը ենթադրում է, որ 2030 թվականին պետք է մոտ 50,000 ավտոմեքենա էլեկտրական լինի Հայաստանում գրանցված։ Դա մի կողմից մեծ թիվ է, մյուս կողմից բավարար չէ, որպեսզի նույնիսկ այդ թիվը բավարար չէ, որպեսզի մենք հստակ ասենք, որ այդ իմոբիլիթի անցումը տեղի ունեցել։ Մյուս կողմից իհարկե մարդիկ ձգտում են այժմ օգտվել այն արտոնություններից, առաջին հերթին հարկային եւ մաքսային արտոնություններից, որոնք ներկայիս պահին գործում են, եւ ձեռք բերել նոր ավտոմեքենա հին ավտոմեքենայի գնով, կոպիտ ասած վարքագծային փոփոխությունը ակնհայտ է, եթե մարդիկ առաջ պայմանական ունեին X գումար, որով կարող էին ենթադրել ավտոմեքենա գնել ամերիկյան աճուրդից, ինչ որ օգտագործած բնականաբար վթարված ավտոմեքենա, այժմ նաև այդ նույն գումարի շրջանակներում իրենք հնարավորություն ունեն ձեռք բերել նոր էլեկտրամոբիլ
ճիշտ է, ոչ ամերիկյան, ոչ եվրոպական, չինական, բայց ըստ էության նաև դրանովից կարող են որոշակի խնայողություններ կատարել, ասենք ավտոմեքենայի սպասարկման տեսանկյունից, հա, վառելիքիտը եւ այլ մնացած հարցերում, որոնք բխում են այն ծախսերը, որոնք բխում են ավտոմեքենան շահագործելուց։ Այդ առումով կարծում եմ տենդենսը կշարունակվի, մարդիկ շարունակելու են այդ ուղությամբ նայել։ Սա բնորոշ չէ ոչ միայն, բնորոշ է ոչ միայն Հայաստանին, այլ նաև շատ այլ երկրներին։ Անցումը տարբեր իհարկե տեմպերով է տեղի ունենում տարբեր հատվածներում երկրագնդի եւ նույնիսկ Հայաստանը, եթե նայենք, ակնհայտ է, որ Երևանը այդ առումով շատ ավելի առաջատար է, քան մնացած բոլոր մարզերը։ Բայց կարծում եմ, որ կտարածվի մյուս մարզերում։ Ենթադրում եմ, որ պետք է տարածվի, որովհետև ակնհայտորեն մարդիկ ճանապարհորդում են, ակետից բկետ տեղափոխվում են, Հայաստանը փոքր երկիր եւ այդ առումով նաեւ շատ ավելի սահուն կարողա լինի անցում այդ համապարփակ էլեկտրակաշարժունակության, այդ առումով ֆերրոնկարները բավական դրական են Հայաստանի համար։ Անդրան ընկերությունը չինական նետա ընկերության պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում ու վերջերս սկսեցին գործարկել հենց քիչ առաջ ձեր նշած թրեյդին համակարգը։ Ինչ է այն հիմնականում իրենից ներկայացնում, փոխարինել հինը նորով, մի փոքր բացեք փակագծերը եւ ինչ կարող են մարդիկ սպասել դրանից։ Իրականում այո, մենք որպես պաշտոնական ներկայացուցիչ դիմել ենք եւ ստացել ենք այդ համապատասխան լիցենզիան, որովհետեւ դասական թրեյդին գործունեությունը Հայաստանում լիցենզավորվող գործունեություն է եւ այժմ այդ լիցենզիայի շրջանակներում մենք հնարավորություն ունենք մեր հաճախորդներին առաջարկել լրացուցիչ ծառայությունների փաթեթներ, այդ թվում իրենց հին ավտոմեքենան ընդունել որպես նոր ավտոմեքենայի արժեքի համարժեք, ինչ որ մի մաս, եւ նոր մնացած մասը դիտարկել որպես, այսպես ասած, վճարվելիք գումար հաճախորդի կողմից։ Վճարվելիք գումար այդ պարագայում կարող է կրկին վճարվել կանխիկով, կարող է վճարվել ապառիկ ըստ հաճախորդի ցանկությամբ։ Այս պարագայում հեշտանում է մի քանի խնդիր։ Առաջին հերթին մենք լուծում ենք հարմարավետության հարցը հաճախորդի, որտեղ շատ հաճախ մեր, ոչ միայն մեր, այլև ավտոմեքենա մեր վարող համակարգացիները ունեն մեքենա, որը իրացվելիք ավտոմեքենա է եւ պետք է այդ ավտոմեքենան իրացնեն, որպեսզի ունենան հնարավորություն նոր ավտոմեքենա գնելու, իսկ դա շատ աշխարհ բավական ժամանակատար, ծախսատար եւ նյարդեր խլող, ժամանակ խլող process է։ Դրանով մենք հեշտացնում ենք այդ գործընթացը հաճախորդի համար։ Մյուս կողմից մենք նաեւ որոշակի ներդրում ենք ունենում ավտոպարկի թարմացման առումով, որովհետեւ այն ավտոմեքենան, որը մենք ընդունում ենք որպես տրեյդինի կամ պատրաստ ենք ընդունել որպես տրեյդինի գործարքի մի մաս, բնականաբար մեր տեղ սպասարկման կենտրոնում ասում է վերա զննում է անցնում, որոշակի վերանորոգման, եթե կարիք ունի այդ վերանորոգումը անցնում է, եւ այդ առումով ավելի անվտանգ եւ ավելի հուսալի ավտոմեքենա է դառնում այն պարագայում, երբ մենք դա կվերադարձենք երկրորդական շուկա, եթե որոշենք, որ կրկին պետք է ավտոմեքենան վաճառենք։ Այդ առումով կարծում եմ միանգամից մի քանի խնդիր այդ տրեյդինգ գործընթացի շրջանակում լուծում ենք։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալ եմ։